Պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարկետում պետության համար առաջնահերթ մասնագիտությունների մասով կառավարությունը կարգը սահմանել է, ովքեր եւ ինչ պայմաններով կարող են օգտվել այս արտոնությունից, հարցնելու եմ կրթության գերատեսչության բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության վարչության պետին։ Տիկին Գրիգորյան, ինչ մասնագիտությունների մասին է խոսքը եւ ինչու կառավարությունը այս որոշմանը հանգեց։ Շնորհակալություն հրավերի համար։ Փոփոխությունները կայանում են կրթության հիմքով, զինվորական ծառայությունի տարկետում տալու կարգին գործող իրավակարգավորումներով, օրենքով հստակ սահմանված են այն դեպքերը, երբ որ սովորողը ստանում է տարկետում, դրանք կրթության եւ գիտության մեջ նշանակալի նվաճումներն են, ի տարբերություն մագիստրատուրայում եւ ասպիրանտուրայում սովորողների, որոնք իրենց կրթական նվաճումների համար հնարավորություն ունեն այն ուսանելու եւ արտերկրում եւ Հայաստանի Հանրապետության ուսումնական հաստատություններում բակալավրատում արկետման իրավունքով սովորելու համար քաղաքացիները ունեին երկու հնարավորություն. Կամ պետք է լինեին միջազգային օլիմպիադաների հաղթողներ, մեդալակիրներ, կամ վարկանիշավորման համակարգում ընդգրկված առաջին 5 տասնյակում ընդգրկված բուհի սովորող, կամ դիմորդ. Շատ շնորհալի երիտասարդներ, որոնք կուզենային իրենց ուսումը շարունակել Հայաստանի Հանրապետությունում, այդ հնարավորությունից զրկված են։ Հետևաբար նախարարությունը ձեռնարկել է օրենսդրական փոփոխություններ եւ ընդունվել են դրանք անցած տարի օրենքի մակարդակով, որտեղ կրթություն ստանալու հիմքերի մեջ ներառվել է նաև կառավարության սահմանած ուսումնական հաստատություններում եւ մասնագիտություններում սովորողներին տարկետման հնարավորությունը, բայց մասնագիտությունների որոշակի սահմանափակումով դրանք են պետության համար առաջնային եւ կարեւորություն ներկայացնող բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական, մաթեմատիկական, այլ բառով ասած բտճմ ուղություններով մասնագիտություններով։ Կառավարությունը օրենքից բխող ընդունեց նաև ցանկով սահմանած, դրանք են Երևանի պետական համալսարանը, պոլիտեխնիկական համալսարանը, ամերիկյան, հայ-ռուսական եւ ֆրանսիական համալսարանների համապատասխան մասնագիտությունները ուսանելու համար անվճար, այսինքն պետության կողմից ուսման վարձի լրիվ փոխհատուցմամբ ընդունվելու դեպքում ստանալ տարկետման իրավունք։ Այսինքն կառավարությունը սահմանել է կոնկրետ բուհերը, որտեղ սովորողները կարող են օգտվել այս կարգից։ Այո, օրենսդրական նախաձեռնության համար հիմք են հանդիսացել մի քանի հանգամանքներ՝ կրթության անընդհատության պահպանման հարցը, երկրի գիտակրթական համակարգի զարգացման հարցը, ինչպես նաև հնարավորությունները երկրում Հայաստանի Հանրապետություն կրթություն ստանալու եւ գիտելիքները, ստացած գիտելիքները ծառայեցնելու երկրի կարիքներին։ Ստացվում է, որ այն ուսանողները, որոնք լուրջ ներուժ ունեն, այլևս ստիպված չեն լինի անընդհատությունն ապահովելու համար պարտադիր դրսի համալսարաններ սովորելու։ Այո, եւ այս որոշման նպատակներից մեկը նաեւ Հայաստանի Հանրապետության բուհերը երիտասարդների համար գրավիչ եւ մրցունակ դարձնելն է։ Հասկանալի է, գրավչությունն ավելանում է, հետեւաբար նաեւ շատ կլինեն դիմողները, ոնց անել, որ ճիշտ մարդիկ հայտնվեն այդ տեղերում։ Մրցութային է լինելու, դրա համար պայմանների մեջ ֆիքսված է, որ տարկետման իրավունքից օգտվելու են այն անձինք, որոնք ընդունվել են պետության կողմից ուսման վճարի լրիվ փոխհատուցմամբ կամ այլ կերպ ասած անվճար տեղերում։ Ընդունելությունը միասնական քննություններով է, մրցույթը ամփոփում է հատուկ մասնագիտացված կենտրոնը, գնահատման եւ թեստավորման կենտրոնը։ Շնորհակալ եմ, Տիկին Գրիգորյան, հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։